Ախր ոնց կլինի այսպես, պարոն Նիկոլ Փաշինյան, ասում է Հովսեփ Խուշուձյանը։ Մի կողմից մեղադրում եք Եզրասին ԿԳԲ-ի գործակալնելու մեջ, մյուս կողմից ձեր ենթակա ԱԾ-ն այսքան ահազանգելուց հետո շարունակում է երիտասարդ քաղաքացիներին ուղարկել FSB Ռուսաստանի FSB-ի բուհերում սովորելու, որտեղ նրանցից շատերին հավաքագրելու մեծ հավանականություն կա։ Այո, եւ այդտեղ հակասություն կա, դրա համար էլ այդ հարցը բարձրացրել է։ Եվ կներեք, մենք չենք պատրաստվում աչք փակել նաեւ իշխանությունների այս հակասական քայլերի վրա, ոչ հետեւողական քայլերի վրա։ Հիմա չգիտեմ, մեկն է գրել էր, որ դե մեկը չեն կարող այնտեղ սովորեն, որտեղ Ռուսաստանի օրենքներով միայն Ռուսաստանի քաղաքացիներ։ Չէ, եթե ուղարկում են, ուրեմն հենց է դա։ Հիմա մեկն էլ ասի, եթե հայտարարությունը կախած ամեն դեպքում ԱԱԾ-ի կայքում, ուրեմն ակտուալ է, չէ՞։ Կարող է 2 տարի առաջվա հայտարարություն միջև հիմա կախված է, բայց էլ չեն ուղարկում։ Չկա այտենց բան իմ կարծիքով, գկա հերք էին գոնե։ Երեք եմ դրել, հələ ոչ մի հերքում չեմ լսել այդպեսի։ Ուզում ասեմ, դա նոնսենս է, հասկանում եք, ասենք մի ձեռքը չգիտի, մյուս ձեռքը ինչ է անում։ Ես չեմ ասում, հենց Նիկոլ Փաշինյանն հանձնարարել, որ ուղարկեն FSB սովորելու։ Ես ասում եմ, որ ձեր ենթակա կառույցը այսպեսի բան է անում, դուք տեղյակ եք, որ դուք ասում եք նրան մեղադրում եք KGB-շնի կլնելու մեջ, այս մյուս կառույցը եղեքին ուղարկում է այդ նույն KGB-ում սովորելու KGB-ում չի, դա KGB-ի ժառանգորդ հանդիսացող FSB-ում է, կրթություն ստանալու, որտեղ պարզ է, չէ, փորձելու են վերբով կանեն այդ երեխեքին։ Ես կարծում եմ, որ իհարկե շատ կարևոր է, որ հիմա, երբ որ խաղաղություն է հաստատվում, կա պայմանավորվածություն կամ կա նախաստորագրված փաստաթուղթ, բացվում են ճանապարհներ, արդեն Ադրբեջանը բացում է տրանզիտը Ղազախական ցորենի համար եւ այլն, նաեւ վստահաբար այլ բեռների համար, այս պայմաններում նաեւ քաղաքասրակությունը պետք է իրար հետ շփվեն։ Հիմա ասել, որ Ադրբեջանում կա քաղաքասրակություն, իհարկե շատ պայմանական է։ Մենք բոլորս գիտենք, որ ընդ մեծ մասը գոնգոներ են։ Այսինքն լրիվ վերահսկողության տակ են Ադրբեջանի իշխանությունների։ Այս անձանց նաեւ թվում նաեւ Ալիևի աշխատակազմի համայնա կից վերլուծական կենտրոններ եկան, նույն այդ Ֆարհադ Մամեդովը համայնա պետական պաշտոնյա է, ինչ քաղաքասրակություն, ձևի համար կարող են իրանք ասեն դա ՀԿ-ա վերլուծական կենտրոնն է, բայց կից ադրբեջանական բանի ադմինիստրացիային կից համայնա գործող աֆիլիացված է ամենայն դեպս։ Բայց հարցը այդ չի, Արեգ Քոչինյանը իրենց մեջ կար Հայաստանի կողմից եւ ինքը հիմնավորում է, որ դե ուզենք չուզենք այդ մարդկանց հետ պետք է շփվենք, որովհետեւ իրական քաղաքասրակությունը փախած է, այո, եւ մենք էլ գիտենք, որ փախած է Ադրբեջանից, ովքեր իրոք պայքարում են ռեժիմի դեմ եւ չեն կարող չպայքարեն, որովհետեւ այդ ռեժիմը մարդու իրավունքների խախտող է, հետապնդող է, ժողովուրդների իրավունքների խախտող է նաեւ եւ այլն, պատերազմա տենչա, պատերազմներ հրահրող է, այդ ամեն ինչը քաղաքասրակությունը պետք է դրա դեմ դիմադրի։ Որ դիմադրել է կամ սպանել են, կամ նստեցրել են իրանց բանտերում, կամ փախել է։ Եվ Արեգ Քոչինյանը ասում է, դե մենք ընտրել ենք գոնե ստիպված այն մարդկանց հետ աշխատել, ովքեր այնտեղ գոնե եթերներում լսում են, խոսում են եւ կարող են այնտեղ հասարակական կարծիքի վրա ազդեն, որ դրական ինչ-որ բան է։ Ես խնդիր չունեմ։ Մանավանդ եւ այնտեղ սրբեր չեն կարող լինել, հա, այդ կեղծավորությունը միշտ է լինելու է, այո, կարող է ռուսել լեզվում ասեն Երևան, գնան իրանց լեզվով ասեն Իրևան, այդ լինելու է այդպես բաներ։ Բայց ինչ որ մի սահման կա, որից իմ կարծիքով չի կարելի անցնել, եւ այդ սահմանը չանցնելու համար պետք է նաեւ խորհրդակցել իրար մեջ, ես նկատում եմ Հայաստանի քաղաքասրակությունը եւ այդ կազմակերպիչները, ովքեր որ այդ բանը կազմակերպել են։ Հիմա չգիտեմ, Արեգ Քոչինյանը այս կենտրոններ թե ինչ որ մեկներ, որտեվ իրենք գիտեն, որ կա ցանցային կառույց, ինչպեսին է օրինակ Արևելյան գործընկերության քաղաքացիական հասարակության ֆորումը, որը որ ադրբեջանցիների հետ շփման երկարատև փորձ ունի։ 9 թվականից, երբ որ Արևելյան գործընկերությունը ձևավորվեց, մենք բարբերաբար Բրյուսելում, այլ քաղաքներում, որտեղ հավաքվում են Հայաստանի, Ադրբեջանի պատվիրակությունները, այլ պատվիրակությունների հետ մեկտեղ շփում ենք ունեցել։ Եվ մենք երբեք չենք խուսափել շփումից։ Այդպես հարց չկա, այստեղ բան չկա, այլատիացություն չկա, էթնոֆոբիա չունենք, ադրբեջանցիների հետ նորմալ խոսել ենք, բարևել ենք, նստել ենք, որովհետև անկախ նրանից, որ էլի այո, մեծ մասը գոնգոներ են եւ այլն, բայց իրանք էլ փորձել են իրաց մարտավարի պահել։ Շատ չենք կարողացել խորը համագործակցել, կուզեինք, չենք կարողացել, որովհետև Ալիևը արգելում էր 2004 թվականից հենց եկավ ինքը իշխանության, ինքը արգելեց ընդհանրապես շփումը եւ ով որ շատ խորանում էր այդ շփումների մեջ, ասում էին դու բան ես, հայկական շպիոն ես, բռնում էին։ Հիմա էլ կան քաղաքասրակություն շատերը, այդ թվում էր ֆորումի անդամ, ով որ գալիս էր ֆորումում հանգած քննադատում էր Ալիևին, հենց վայրեջք էր կատարում ինքնատիպը Բաքվում, բռնում են այդ մարդուն, տանում են, այդպեսի մարդ կա հիմա նստած եւ էլի շատերը բռնադատված են այնտեղ։
Եվ մենք գիտենք ով այնտեղ։ Եվ կարելի է ուղղակի այդ ցանկը կազմելուց համաձայնեցնում են, չէ, Հայաստանի կողմից ով ալնել, ունդեղից ով է։ Հաստատ կարող են ասեն, կներեք այդ Ջիլարան գիտենք ով է, էլի մի ուղարկեք իրանց, եթե ուզում եք ամենագլխից սխալ հիմքերի վրա չդրվի այդ համագործակցությունը։ Էլի գիտենք գոնգոներեք, էլի գիտենք Ալիևական ենք, հասկացանք, բայց մարդու ով որ Լաչինի միջանցքում գնացել է այդ շրջափակմանը մասնակցել է, որ սովահարության մատնի Արցախի հայ բնակչությանը, այդ մարդուն մի ուղարկեք։ Այդ մարդուն նույնիսկ Արևելյան գործընկերության ֆորումը բոյկոտեց դրանից հետո։ Մեր խնդրանքով առաջարկով ֆորումը, այդ մեծ ֆորումը բոյկոտեց այդ մարդուն, էլ չի համարում պատվիրակ, եւ այդ մարդը ոտը չի դնում էլ ֆորում։ Որտեւ այդպիսի բան անընդունելի է անել, որտեւ բոլորը գիտեն դա Ալիևի հանձնարարությամբ գնացել են 150,000 մարդու սովամահության մատնեն։ Կներեք, Գազայում այտենց բաների համար ռազմական հանցագործություն որպես բան են անում։ Միջազգային քրեական դատարանը դատում է։ Հիմա դուք այդ մարդուն հրավիրում եք, որ ինչ։ Սխալը այդպիսի մարդկանց բերել դնել հիմքում այդ համագործակցության։ Կներեք, վաղ միսուր կարող է Ադրբեջանը ուզի Ռամիլ Սաֆարովին էլ ուղարկի։ Պետք է ընդունեք, ասեք դե իրանց մոտ ուրիշ մարդ չկա, ընդունենք, չէ, այտենց չի։ Իրանց մոտ մարդիկ կան, գնացեք, հա, նույն Ֆարխադի հետ ոչ մի խնդիր չկա, այլի շատերը կան։ Ավել պակաս խոսացել են նաև մեր հասցեին, ոչինչ։ Հիմա մեր պատվիրակության կազմից էլ մարդիկ կային, որոնք ընդունում են, որ ժամանակին սուր արտահայտություններ են թույլ տվել Ադրբեջանի հասցեին։ Ոչինչ, այդ բաները կարելի է աչք փակել։ Բայց որ մարդը կոնկրետ Ալիևի հանձնարարությամբ գնացել է ռազմական հանցագործության մասնակից է դարձել հայ ժողովրդի մի հատվածի դեմ, այդ մարդը պետք է պատասխանատվության կրի առնվազն միջազգայինորեն, ոչ թե գա ձեր հետ նստի։ Շարունակությունը այս նույն թեմայի մենք լսում ենք եւ տեղյակ ենք փաստերով, որ Ադրբեջանը շարունակում է զենք գնել։ Լսել ենք, որ Ռուսաստանից է զենք գնում եւ հիմա տեսնում ենք, որ Պակիստանից է ներգրում։ Պետք է համեմատել ոչ թե հենց նախորդ տարվա հետ բյուջեն, որը հիմա 1.5 միլիարդ է, որը որ մեր համախառն ներքին արդյունքի 5%-ը գերազանցում է, ՆԱՏՕ-ի մենակ Լեհաստանն է կարծեմ, որ այդպես ցուցանիշ ունի։ ՆԱՏՕ երկրները 1.5% են ծախսում, Տրամպը գալիս էր սխվում էր, ասում էր, «Սկի 2% չեք ծախսում, պետք է 5%-ի հասցնեք»։ Շատերը ասում են չենք ծախսելու, նույնիսկ հիմա կոնֆլիկտ կա, ասում է դե չծախսեք կհանենք, Իսպանիան ասում է չեմ կարա ծախսեմ, ասում է կհանենք ՆԱՏՕ-ից քեզ։ Պատերազմով երկիր չի, բայց չէ։ Հասկանալի է, բայց ինքը 1.5%-ի մասն է խոսքը, եւ ես ուզում եմ ասեմ, եթե նույնիսկ Իսպանիայի պես երկիրը ինքը բեռա իր համար այդ բանը, Հայաստանի պես երկրի համար 1.5 միլիարդը պատկերացնում եք ինչ գումար է։ Եվ այդ գումարի մեծ մասը գնացել է խոշոր պատվերի վրա ռազմական Հնդկաստանի հիմնականում, գիտեք։ Այո։ Եվ այնպես չի որ տեխնիկապես հնարավոր է, եթե նույնիսկ ուզեին այս տարի ավելի մեծ անեին, ասենց մի օրում որոշեին, որ լավ, եկեք մի 0.5 միլիարդ էլ ստեղից զենք առնենք, իսկ այդ զենքերը մեզ հա շատ կարևոր զինատեսակներ կա, որ մենք պետք է առնենք, բայց չեն վաճառում։ Օրինակ, Ադրբեջանը գնում է Պակիստանից GF-17 40 ինքնաթիռ։ 40 ինքնաթիռ։ GF-17-ը բավականին լավ ինքնաթիռ է, բայց իհարկե այդքան հզոր չի, ինչ օրինակ մեր ունեցած Su-30-ները։ Բարեբախտաբար 19 թվին Հայաստանը գնեց այդ Su-30-ը, շատ կարևոր էր։ Ճիշտ է, ռուսականն է, ինչ է, բայց ամեն դեպքում ինքը իր պարամետրերով ավելի հզոր է, քան այդ GF-17-երը։ Ավելին ասեմ, դա հնարավորություն տվեց ունենալով վերջապես կործանիչներ սեփական սովորացնել մեր օդաչուներին, որ կամաց սովորեն։ Ու ինքը նաև քանի որ երկտեղանու է, հնարավոր է 8 հոգու, այդ 4-ի վրա 8 հոգու սովորացնել բարբերաբար, հա։ Իսկ այդ 8 հոգին, 16 հոգին, տենց կամաց եթե ունենաք այդ բազան, իսկ մի օդաչու սովորացնել շատ թանկ աճուկ է, ասեմ ձեզ, արտասանում $1 միլիոն են ծախսում մի օդաչու պատրաստելու համար։ Դա կներեք, 40-50 միլիոն դոլարանոց ապարատներ են, ինքնաթիռներ են, որ լավ պարապած օդաչու չլինի հանգած մի սխալ բանանի տանի գլուխուտի այդ ինքնաթիռի 40 անգամ հաստատ, հա։ Նու ասենք կարող է ինքը կատապուլտա անի, ինքը փրկվի, բայց ամեն դեպքում շատ կարևոր է լավ օդաչու ունենալը։ Եւ եթե մենք կործանիչի վրա սովորացնում ենք այդ օդաչուներին, իրենք վաղը միսուր եթե մենք հաջողվի, օրինակ գրիպեն առնենք Շվեդիայից կամ F-15 առնենք Միացյալ Նահանգներից, նու Ռաֆալները շատ թանկ են ուղղակի։ Իր տեսակը շատ լավն է որակը, բայց իր որակի համար շատ թանկ են։ Ինքը գրիպենի, օրինակ գրիպենը շատ հարմար է, ես մեր մասնագետների հետ որ խոսում եմ, ռազմական մասնագետների, ասում են գրիպենը ոնց որ հատուկ Հայաստանի համար ստեղծված է, լինի հիմա 100-ից 150 հատ Ուկրաինան է պատվիրել։ Եվ պատկերացնում եք 10 տարի են, ասել 10 տարում կտանք այդ 150-ը, այդքանը հեշտ չի արտադրելը։ Բայց մենք եթե հիմա պատվիրենք էլ նախ այդ պատվիրելն է բարդ, քանի մենք հապկի անդամ ենք, չեմ կարծում մեզ ինչ որ մեկը գրիպեն տա, քանի Ռուսաստանի հետ նույն հակաօդային համակարգի մեջ ենք։